Հունիսի 15-ին սպասվող եղանակային պայմանների կանխատեսմամբ եթերում աշխատում է Գագիկ Սուրենյանը, բարև ձեզ։ Մեր երկիրը գտնվում է Սևծովյան ցիկլոնի ազդեցության գոտում, որը կակտիվանա գիշերը և հետկեսօրյա ժամերին։ Արբանյակային լուսանկարի վերլուծությունը ցույց է տալիս, որ գիշերը և հետկեսօրյա ժամերին հանրապետության առանձին շրջաններում սպասվում է ամպրոպային անբավարարության զարգացում։ Այսպիսով, այսօր գիշերը և վաղը կեսօրից հետո Հայաստանի առանձին շրջաններում սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ, առանձին գոտիներում հնարավոր է կարկուտ, ամպրոպների ժամանակ պետք է սպասել քամու ուժ գնացման մինչև 22 մետր վայրկյան արագությամբ օդի ջերմաստիճանը։ Ցերեկային ժամերին գրեթե բոլոր մարզերում կնվազի 2-ից 4 աստիճանով։ Այժմ տեսնենք, թե ինչ ջերմային ֆոն և մթնոլորտային երևույթներ են սպասվում հանրապետության տարբեր հատվածներում։ Շիրակում սպասվում է անձրև և ամպրոպ, գիշերը մարզում կլինի 6-ից 10, ցերեկը 18-ից 22 աստիճան տաքություն։ Կոտայքում գիշերը և կեսօրից հետո սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ, լեռնային գոտում գիշերը պետք է սպասել 6-ից 9, ցերեկը 21-ից 25, նախալեռնային հատվածներում գիշերը 14-ից 18, ցերեկը 26-ից 29 աստիճան տաքություն։ Գեղարքունիքում գիշերը և կեսօրից հետո սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ, գիշերը կանխատեսվում է 6-ից 9, ցերեկը 20-ից 25 աստիճան տաքություն։ Լոռի Տավուշ հատվածում սպասվում է անձրև, ամպրոպ, քամու ուժ գնացում, Լոռիում գիշերը կդիտվի 8-ից 13, ցերեկը 17-ից 21, Տավուշի նախալեռներում գիշերը 13-ից 16, ցերեկը 18-ից 21 և Տավուշի հովտային գոտում գիշերը 16-ից 19, ցերեկը 20-ից 23 աստիճան տաքություն։ Արագածոտնում գիշերը և երեկոյան ժամերին սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ, լեռնային գոտիներում գիշերը պետք է սպասել 6-ից 9, ցերեկը 17-ից 21, նախալեռնային հատվածներում գիշերը 14-ից 19, ցերեկը 29-ից 34 աստիճան տաքություն։ Արարատյան դաշտում նույնպես առանձին հատվածներում գիշերը և երեկոյան սպասվում է ամպրոպային բնույթի կարճատև անձրև։ Արարատի նախալեռներում գիշերը կանխատեսվում է 15-ից 18, ցերեկը 28-ից 32, Արարատի ցածրալիր գոտում գիշերը 17-ից 20, ցերեկը 31-ից 34 և Արմավիրի մարզում գիշերը 16-ից 19, ցերեկը 31-ից 33 աստիճան տաքություն։ Վայոց ձորում գիշերը և կեսօրից հետո առանձին վայրերում սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ։ Լեռնային գոտում գիշերը պետք է սպասել 6-ից 10, ցերեկը 23-ից 26, նախալեռնային հատվածներում գիշերը 16-ից 20, ցերեկը 32-ից 35 աստիճան տաքություն։ Սյունիքում նույնպես գիշերը և հետկեսօրյա ժամերին առանձին հատվածներում կդիտվի կարճատև անձրև և ամպրոպ։ Լեռնային շրջաններում գիշերը պետք է սպասել 6-ից 9, ցերեկը 22-ից 26, նախալեռնային հատվածներում գիշերը 9-ից 14, ցերեկը 25-ից 28 և հովտային գոտում գիշերը 15-ից 19, ցերեկը 35-ից 37 աստիճան տաքություն։ Երևանում գիշերը և կեսօրից հետո քաղաքի առանձին հատվածներում հնարավոր է կարճատև անձրև և ամպրոպ, ամպրոպի ժամանակ քամու ուժ գնացում մինչև 18 մետր վայրկյան արագությամբ։ Այսօր գիշերը մայրաքաղաքում կանխատեսվում է 17-ից 19, ցերեկը 30-ից 32 աստիճան տաքություն։ Այսպիսին էր մեզ սպասվող եղանակը Հայաստանում։ Ցտեսություն։